Ange, Nel! Nel! Ange! Նել, ինչ ա կատարվում։ Անժիս էր ասում, մի բան արա, լավ չեմ։ Աստված իմ, ես հենց հիմա շտապոքրություն եմ զանգում, հանգստացի լավ կլինի։ Ախ, ախ, Անժ, Նել, հանգ, ախ, հավուրսում ծավերը եմ, Անժ, խնդրում եմ, կանչ չի անձեք։ Աստված իմ երեխուսում կորցնում։ Հիմա տղավարի են խոսում, Մամվել։ Լավ, ես քո հետ միշտ էլ տղավարի եմ խոսացել։ Ալբերտը միակ մարդն է, ումից դու վախենում ու քաշվում ես, տենց հա թե չէ։ Նայած որ կողմից նայես։ Որ կողմից ուզում ես նայի, Մամվել, տենց հա թե չէ։ Մասամբ։ Ես տենց չեմ կարծում։ Այդ դեպքում ոնց հասկանամ քո արտահայտությունը, որ Աստված իմ կողմից է։ Մի հատ խոչընդոտ ունեի, այն էլ չկա։ Խոսա, արդ տվեցի քեզ։ Ասել եմ։ Խաղն ավարտվել է, Մամվել, դու տենց չես կարծում։ Խաղակ արդեն կարող ես բացել ու բաց խաղալ։ Հերս ուրա, Մամվել։ Ալբերտը ուրա։ Վասիլյով, ես չգիտեմ աբոլ ուրա, հասկանում ես, չգիտեմ։ Չգիտես։ Այդ դեպքում ոնց հասկանամ քո այս արտահայտությունը։ Աստված իմ, Ալբերտը էլ չկա։ Այդ դեպքում որտեղից գիտես։ Որտեղից քո մեջ այդքան վստահություն։ Ես հասկանում եմ քո վիճակը։ Ես հասկանում եմ, որ առիթ է եղել չվստահելու ինձ։ Բայց այն, որ դու եկար իմ համար, բոյի կպար, այդ օրվանից իմ մոտ ամեն ինչ փոխվեց ու ես քեզ բան ասեցի, հիշում ես։ Ինչ ես, երեխա եմ, Մամվել։ Լյով, ես քեզ բան ասեցի, որ ես քեզ կյանքով պարտական եմ, ճիշտ է թե չէ։ Շեղվում ես թեմայից։ Չէ, չեմ շեղվում։ Ես իմ ասածին տեր եմ, բայց ինչ մնում է իմ ասած արտահայտությանը, ես կարամ քեզ բացատրեմ։ Ուղղակի վախում եմ քեզ դուրս չգա։ Հեչ պետք չի, որ դու իմ մասին մտածես, դու ասա։ Լյով, դժվարանում եմ, բայց պիտի ասեմ։ Խոսա, Մամվել։ Լյով, իմ կարծիքով աբոն էլ չկա։ You think you'll be fine by yourself, 'cause a dream is a wish that you make all alone. It's easy to feel like you don't need help, but it's harder to walk on your own. You'll change it. Ինչ ես ուզում։ Ան, խնդրում եմ, լսի մի րոպե։ Ինձ թվում է, որ մենք ամեն ինչ խոսել ենք ու հասկացել ենք։ Խնդրում եմ, մի զանգիր, լավ։ Մենք լավ հարաբերություններ ենք ստեղծել։ Լավ հիշողություններ կան։ Պետք չի ամեն ինչ փչացնել։ Ան, ես Մաշա հետ խոսեցի, մենք ամեն ինչ պարզեցինք, ես ասացի, որ սիրում եմ քեզ։ Հա, իհարկե։ Ան, չես հավատում։ Չէ։ Մաշան վաղթի ուշ կհասկանա, ինձ թվում է ինքը արդեն հասկացել է ու մեր այսօրվա խոսակցությունը հաստատ իր արդյունքը կտա։ Այսօրվա խոսակցությունը։ Ես կարծում եմ, որ արդեն տվել է։ Ան, ինչ ես խոսում։ Արեք, շատ գեղեցիկ ծաղիկներ ես ուղարկել, բարի գիշեր։ Ի՞նչ ծաղիկներ։ Չես վերցնում, կարևոր զանգ չի։ Կավա կարևոր է։ Չէ, հաստատ կարևոր չի։
everything's right from beginning to end when you have a friend by your side that helps you to find the beauty you got. Լավ զանգ եմ Արեգիս։ Իմի ջայլոց, ինչ հաշտվել ենք, 100 հատ SMS ա գրել։ Հենց հեռախոսս անջատում եմ, գրումա կարոտեցի։ Ուրախ եմ ձեզ համար։ Դեմքիցդ չի ասի։ Չնայած ինչ եմ խոսում, այդ քո պրոբլեմն ա։ Ես չպետք է մտածեմ քո մասին։ Չպետք է մտածեմ։ Ոնց չկա։ Լավ, եթե դու լսել ես իմ ու տիկի խոսակցությունը, կամ ինչ որ մեկը քեզ ասել է, պետք է լրիվ ասած լինի։ Ու ես ուզում եմ ինձանից դու լսես իմ մտածածը։ Բայց ոնց կարող էր տենց բան լինել։ Մա ոնց կարող աբոյի նման մարդը կորեր։ Այլ Լավ, դու խելացի տղա ես, ու դու լավ գիտես, որ աբոյի նման մարդիկ ես քաղաքում մեծ ուժ են, իսկ եթե մեկը սիրտ արի աբոյին տարելը, պետք է խփի։ Բայց ինչի պետք է տենց բան լինի։ Չեմ կարող այդ հարցիդ պատասխանել, բայց աբոյի նման մարդկանց տանելը հեշտ չի, ու տանողը լավ գիտի, որ տենց բաները չի ներվում, դրա համար առաջի քայլը իրանք են անում։ Չէ, այդ հնարավոր չի։ Հնարավոր է, լավ, հնարավոր է, կներես, որ սա դեմքիդ նայելով եմ ասում, բայց հնարավոր է, հակառակ դեպքում աբոյի կամ դիակը պետք է գտնեին, կամ հենց աբոյին։ Բայց եթե տենց բան եղած լինի։ Եթե մեկին սպանում են, լավ, նենց են հետքը կորցնում, որ իրանք չգտնեն։ Աբոյի դեպքում ես տենց եմ կարծում, մնում է պարզել, թե ում էր ձեռ տալի աբոյի մահը։ Լավ, քանի չի պարզվել աբոյի մահը, դու էլ ընտանիքդ էլ վտանգի մեջ եք, բայց ես քեզ տղավարի խոսք եմ տալի, ինչ էլ լինի կողքդ կանգնած եմ։ Լավ, ինչքան էլ ծանր լինի, դու իմացի, որ աբոն քեզ վստահում էր ու գիտեր, որ կարաքո վրա հույս դնի։ Հերիքը ամամբել Ալբերտի մասին անցալով խոսես, ես վստահ եմ, որ ինքը գալու է, ես գիտեմ կգա ինքը։ Լևոն, ամեն դեպքում դու պետք է ուժեղ լինես, շատ ուժեղ։ Ո՞նց ես նել։ Լավ եմ։ Իզուր ես գիտես հիմարություն անում, ախր բժիշկը քեզ բառացի ասաց, որ պիտի այստեղ մնաս ու նորմալ բուժում անցնես, հակառակ դեպքում իհարկե աստված չանի, կարող է փոքրիկիդ կորցնես։ Ես չեմ կարող այստեղ մնալ։ Կարող ես։ Ես քեզ քանի անգամ ասացի, որ քեզ հուզվել ու լարվել չի կարելի, բայց դու նույնիսկ հիմա այս վտանգավոր վիճակում էլի շարունակում ես նույնը անել։ Բժիշկն ասաց, որ անգամ ստորագրությամբ դուք չեք կարող գնալ, ձեր վիճակը շատ ծանր է, թե դուք չմնաք, հակառակ դեպքում կկորցնեք երեխային։ Ահա, բայց… Նել ինչի ես համարում։ Իսկ Արմանը… Նելի, դու հիմա պիտի մտածես միայն քո երեխայի մասին, իսկ դու չգիտեմ ինչերի մասին ես մտածում։ Հասկացիր, ոչ այստեղ, ոչ էլ դրսում դու Արմանին օգնել չես կարող։ Նորից եմ կրկնում, ձեր վիճակը շատ ծանր է, դուք պետք է անպայման մնաք այստեղ, ձեզ լուրջ բուժում է հարկավոր։ Չէ, մենք մնում ենք, իհարկե մնում ենք։ Շատ ճիշտ որոշում էր, կասեմ, որ պալատան են։
Վերջնելի, հանգստացիր։ Այդ քո ապրումների ու հույզերի պատճառով որ դու հիմա այստեղ ես, հանգիստ։ Ինչպես ասում։ Երկու օր առաջ իմ հարսանեկն էր։ Իսկ հիմա իմ ամուսնուն ձերբակալել է։ Ու ինքը մեղադրվում է, չգիտեմ ինչու։ Ներ, ես հասկանում եմ։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար է, բայց դու պիտի կարողանաս հիմա միայն ուղեղով մտածել։ Ես շատ եմ վախենում։ Գիտեմ, Ներ, գիտեմ։ Բայց վերջ արի էլ չխոսենք, հա՞։ Ավելի լավ է հիմա հանգստանաս։ Հեռախոսս ուրա։ Ինձ մոտանել ու չի զանգել Արմանը։ Ներ, ես հասկանում եմ, որ շատ դժվար է, հասկանում եմ, որ դժվար է էմոցիաները զսպել, բայց դու հիմա պիտի միայն բանականությամբ շարժվես ու մտածես միայն փոքրիկիդ մասին։ Ես գիտեմ, դու կարող ես։ Լավ, ստորագրի դու։